հասույթը կտրամադրվի Գորիսի ռեսուրս կենտրոն հիմնադրամին եւ նրանց միջոցով մենք ձեր կբերենք 20 ճախարակ եւ Գորիսում Շինուհայ համայնքում 20 կանայք նաեւ ուսուցչանք են եւ կկարողանան տեղի բրդից արտադրել թել եւ թելից նաեւ ստանալ գորգեր կարբեր։ Առաջին տարին է, որ մասնակցում եք ցուցահանդեսին։ Ինչ եք ներկայացնում։ Նկարում եմ բաժակների վրա եւ այս այս ամբեջկաներից պիգմենտներ։ Ինչ եք կարծում, այս տարի մարդկանց հոսքի տարբերություն նախորդ տարիների շատ է։ Այո։ Ինչքան եք հասցրել վաճառել։ Երևի պիգմենտների կեսը